Հիբրիդային պատերազմը սովորական պատերազմի գործիքներից մեկն է։ Սովորական կոնվենցիոնալ պատերազմի, չէ՞, տանկեր, հետևակ, բան չէ, հետախուզություն, հրետանի, օդային բան։ Եվ դա ունի նաև իր հիբրիդային պատերազմի բան։ Ինչի դա քարոզչական պատերազմ չի, խինք նոր անուն հա, հիմա խիա հիբրիդ, ինչեն ասեմ հիբրիդային, որ իբր ինքը ասիմետրիկ եւ ոչ նաև իբր, էլի կա նաև այդպես բան, գործիքակազմա կիրառվում, դրա մեջ արհեստական բանականություն է կիրառվում, դրա մեջ կիրառվում է մարդկանց ընդհանուր ուշադրությունը գրավող ինչ որ բաներ, հասկանում ես, օրինակ ես հիբրիդային պատերազմը նաև շատ այդպես ուրճացվում է մեզանում, բայց բազմաթիվ բան տակտիկական բաներ կա, որ իշխանությունն անում է, որ ես տեսնում եմ, որ դա ինչ որ բարձ չի դա ճանաչել է, էլի, որ դա ինքը էս արավ, որ էս sense չլինի, այն արավ, որ այնտեղ նրա վրա ուշադրություն չդարձնեն, հա, այսինքն անընդհատ ինչ որ շեղող բան կա։ Օրինակ Հայաստանում օրինակ, ասենք շուտ Տակեր Կարլսոնի մոտ եթեր է գնում, չէ՞։ Հայաստանի վերաբերյալ երևի այդ միակ եթերն է, չէ՞։ Այդ առավոտ պետքա մարդիկ արթնանան, արձագանքեն Տակեր Կարլսոնի այդ եթերում հնչած ինչ որ բաների կամ մեդիան, չէ՞։ Փաշինյանն ինչ է անում, առավոտ արթնանում է, որպեսզի այդ թեմայից շեղի, այդտեղ կա նաև այնտեղ Սերժ Սարգսյանի մի հատ հարցազրույց։ Նույն իրար հետ ժամանակահատվածում անում։ 11 հատ բան է գրում Facebook-ում, ի արձագանք այն հարցազրույցը տեղական մակարդակի։ Սկսում է ամբողջ մամուլը քննարկել դա ու Տակեր Կարլսոնի ինտերվյուն տենց ասնում է։ Հիմա դա հիբրիդային պատերազմի գործիքակազմ է։ Թե շուստիլյությունը, թե ինչը, քարոզչությունը։ Կամ հիմա օրինակ արհեստական բանականությամբ օրինակ պատրաստում են, օրինակ ինձ, չգիտեմ, ես իմ ընդդիմադիր դաշտից մարդկանց, քահանաների, սրբազանների բաների, ոնց որ բաներ ա խոսում, որը բացարձակապես այդ մարդը տես բան չի ասել, չէ՞։ Հիմա շատ մարդիկ նայում են չեն տարբերում։ Ու ինքը այնքան արագ զարգանում արհեստական բանականությունը, որ ինչ որ պայ կարող մենք այդ չտարբերենք։ Հիմա ես տարբերում եմ, օրինակ, տեսնում եմ, գիտեմ որ դա սա սարկած է։ Բայց արդեն բաներ կա, որ սկսում եմ հասկանալ, որ սա սարկած է։ Օրինակ հիմա Ամերիկայում են անում, պրոֆեսորների վրա են անում, Միրշայմերի վրա են սարքում ինչ որ բաներ, որ ինքը պատմա Տրամպը ինչ է անում, բայց ասենք արհեստական բանականությունն է, ինքը դա այդպես բան չի ասել։ Շատ նման է, որը ընտրական գործիք է դառնալու է, արդեն դարել է։